քիչ բարդ կլինի բոլորի հետ այս պահին ծանոթանալ, սովորաբար յուրաքանչյուր դասից առաջ փորձում եմ այդպիսի մի հնարավորություն ընձեռել, որովհետև ի վերջո տարբեր միջավայրերում հանդիպելու ենք եւ սա էլ հաղորդակցման մի ձև է, որը միասին ունենալու ենք։ Հույս ունեմ, որ այս դասընթացներից հետո իսկապես ձեռք եք բերելու լուրջ գիտելիքներ տարբեր մասնակիցների կողմից եւ ինչու՞ չէ միմյանց հետ եք փորձելու փորձի փոխանակում իրականացնել։ Թեման, որի մասին խոսելու եմ, արդիականն է, այնքանով, որ վերջին տարիներին Հայաստանում պարբերաբար խոսում ենք հանրային կապերի մասին, իսկ ինչ է հանրային կապերը, շատերի մոտ թույլ կարծիք կա ձևավորված, այո։ Շատերը կարծում են դա քարոզություն է, շատերը կարծում են դա գովազդ է, շատերը կարծում են դա լոբիստական աշխատանք է, բայց ընդհանուր առմամբ դրանք այն գործիքներն են, որոնք օգտագործում են հանրային կապերում։ Եվ այս առումով փորձել եմ որոշակի առումով մինչև կհասնենք մեդիա հարաբերություններին, ուզում եմ մենք մի փոքր անցնենք նաև այն մասնագիտությունների բացահայտմամբ, որոնք մեզ օգնելու են որոշակի առումով PR իրականացնելու համար։ Եվ դրանց անցնելու համար սլայդով մենք կփորձենք անցնել, կփորձենք քննարկել, ընթացքում կարող եք հարցեր տալ, այսինքն ավելի ինտերակտիվ ենք փորձելու անել։ Ես մտածում եմ, որ գործնական հատված կունենամ, բայց այսպես լեսանում մի քիչ բարդ կլինի, ամեն դեպքում ես կփորձեմ շարժվել այնպես, ինչպես դուք կուզեք։ Լավ, այդ ընթացքում կզգամ, բայց այս պահին փորձենք անցնել։ Ուրեմն, տեսեք, խոսեցի հանրային կապերի դերի նշանակության մասին, հասարակության մեջ տարածված կարծիքների մասին, տարբեր մասնագետներ կան եւ դուք գիտեք, որ 500-ից 600-ի արդեն մոտենում է ձևակերպումներ կան, թե ինչ է հանրային կապերը։ Ընդհանուր առումով գլոբալ եթե վերցնենք, սլայդում դուք կտեսնեք, որ հանրային կապերը նախ սկսենք նրանից, որ Հայաստանում պետական գերատեսչություններում սխալ ձևակերպում է արված, վերցրել են ռուսերենից «Связи с общественностью». Այնինչ public relations նշանակում է հանրային հարաբերություններ, եթե բառացի թարգմանենք։ Եվ իսկ մի քանի մասնագետների հետ ուսումնասիրելուց հետո, այսինքն բառախաղ անելուց հետո, ընդունեցինք հանրային կապեր եզրույթը, որպես այդպիսի, այդպես տպագրվեց նաև 2008-ին գիրքը, որը փորձեցի ամբողջացնել, որովհետև սկսնակ մարդու համար, որը սկսում է հանրային կապերի ոլորտում ունենալ որոշակի դերակատարում, շատ բարդ է քայլ է։ Եվ ես փորձեցի գիրքը անել մի քիչ հանրամատչելի, այսինքն յուրաքանչյուր մարդով կապ չունի այս ոլորտի հետ, թերթելով ինքը կհասկանա։ Հանրային հարաբերություններ ասելով ինչ ենք հասկանում։ Առաջինը հանրային կարծիք, որովհետև մենք ի վերջո ինչ ենք անում, ազդում ենք հանրային կարծիքի վրա եւ ընդհակառակը հանրային կարծիքը նաեւ կարող է ազդել մեր աշխատանքի վրա ընդհանուր առմամբ, մենք հետո մի քիչ ավելի կմանրամասնենք սա։ Հասարակական հարաբերություններ, կառավարության հետ հարաբերություններ, սրանք առանձին թեմաներ են բոլորը, որոնց մենք այդպես շատ չենք փորձի մոտենալ, բայց հիմա հպանցիկ ուզում ենք անցնենք։ Հանրային կյանք, արդյունաբերական հարաբերություններ, ֆինանսական հարաբերություններ, միջազգային հարաբերություններ, եթե բիզնես ոլորտ է սպառողների հետ հարաբերություններ, հետազոտություն եւ վիճակազրույցություն, որը ամենակարևորներից մեկն է, եւ ԶԼՄ-ների հետ հարաբերություն, որովհետեւ ըստ էության այն ինչ որ մենք ուզում ենք հասարակությանը ասել եւ հետադարձ կապը ապահովել, ուրեմն այս դեպքում կարևորվում է մեծ լեսարան ունեցող ԶԼՄ-ների ազդեցությունը այս ոլորտում։ 4 կարևոր բաժին ունի հանրային կապերը։ Դուք այստեղ կտեսնեք, շատ հաճախ այս հապաղումն է օգտագործվում։ Առաջին փուլում հետազոտում ենք իրականացնում, երկրորդ փուլում գործողություններն են, այսինքն մղում ենք գործողության կամ գործողություն ենք իրականացնում, երրորդ փուլը դա հաղորդակցությունն է եւ չորրորդ փուլը ի վերջո այն ինչ որ մենք արեցինք, այդ ամբողջի գնահատումը պետք է լինի։ Ես արդեն քիչ առաջ ասեցի, որ 600-ի է արդեն մոտենում բոլոր այն սահմանումները։ Ուրեմն ոլորտում ովքեր որ փորձում են որոշակի ներդրում անել, իրենց փորձից փորձում են նաև սահմանումներ տալ։
դուք կտեսնեք տարբեր սահմանումներ հանրային կապերի հետ կապված, ամենաարդիական եւ կարևոր սահմանումը, որը փորձում եմ տեսնել, դա ինստիտուտի կողմից ուսումնասիրված, այսինքն 450-ից ավելի սահմանումներ ուսումնասիրելուց հետո բրիտանական PR ընկերությունը այսպիսի սահմանում փորձեց տալ։ Հանրային կապերը պլանավորված երկարատև աշխատանք է, որովհետև հանրային կապերը չես կարող առանց պլանավորման անել, ուրեմն պետք է նախապես արդեն պլանավորես աշխատանքը, երկարատև աշխատանք է, ինչ որ թույլ պատկերացում կա, որ 2 ամսում կարելի է PR անել, կարճաժամկետ PR ակցիաները որոշակի առումով իրենց դեր ունեն, բայց այն ինչ որ դուք նախագծում եք երկար ժամանակ է, այսինքն 6 ամիս կամ 1 տարի ժամկետում նոր կարող եք արդյունքը տեսնել, որն ուղղված է հանրության եւ կազմակերպության միջև փոխադարձ կապի, բարիդրացիական հարաբերությունների ստեղծմանն ու պահպանմանը։ Դու կարող ես փոխադարձ կապը ստեղծել, բայց կարող ես բաց թողնել եւ այս պահպանման process-ը ավելի երկարատև է դառնում հանրային կապերի մասնակետի համար։ Այս սահմանումը ինձ համար շատ է կարևորում, որովհետեւ բոլոր թիրախավորված բառերը օգտագործված են այստեղ հանրային կապերի մասնակետի համար, բնորոշելու համար, ինչ է հանրային կապերը։ Այստեղ հարցեր ունենք, ընթացքում կարող եք, եթե ինչ-որ բան անհասկանալի լինի։ Մյուս կարևոր բան է, որը հանրային կապերի մասնակետը պետք է իմանա, ինչն է, ում հետ ենք մենք աշխատում։ Ով է այդ հանրույթը, որովհետև դուք գիտեք, որ PR-ի երկու տեսակ կա, արտաքին եւ ներքին։ Արտաքին PR-ը դա երբ որ մենք մեր կազմակերպությունից դուրս ենք իրականացնում, հանրույթը արդեն դուրս գտնվողներն են, դրանք ընտրողներ, տեղացի բնակիչներ, պատվիրատուներ, գնորդներ, շահառուներ, ում հետ որ աշխատելու են կազմակերպությունից դուրս։ Եվ մյուս հանրույթը դա ներսում գտնվող աշխատակիցներ, օրինակ պետական համալսարանի համար կարող են լինել դասախոսները, աշխատակիցները, ուսանողները, ովքեր գտնվում են մեր կազմակերպության ներսում։ Եվ հանրույթին այս առումով մենք փորձում ենք նաև դասակարգել։ Ընդ որում պետք է ասեմ, որ մենք իրենց ուղղությամբ տարբեր մոտեցումներ ունենք։ Եթե մենք խոսում ենք PR ծրագրերի մասին, մենք մեր աշխատակիցների համար խրախուսական այլ բաներ կարող ենք մտածել, իսկ արտաքին աշխարհի համար դեպի այլ։ PR-ի փոխհարաբերությունները նաև մասնագիտությունների հետ։ Սա կարևորվում է ինչու, որովհետև հենց հիմա Հայաստանում տարբեր մասնագետների հետ բանավեճ է ընթանում։ Մարքետոլոգները ասում են, որ PR-ը մարքեթինգի մաս է, եւ դուք սա կտեսնեք։ Սոցիոլոգները ասում են, սոցիոլոգիան գիտությունների հիմքն է եւ ամեն ինչ սկսվում է սոցիոլոգիայից, ուրեմն PR-ը սոցիոլոգիայի հատված է։ Շատ մասնագետներ կան եւ ես էլ այդ մասնագետների հավանություն եմ տալիս իրենց կարծիքի, ես կարծում եմ, որ բոլոր այն գիտությունները, որոնք կարող են օգտակար լինել, հանրային կապերի մասնագետի համար ընդհանրապես գործիք է, որով կարող ենք հասնել մեր ընդհանուր նպատակին։ Որոնք են այդ մասնագիտությունները, դուք այս շարքը կարող եք նաև ընդլայնել, բրենդինգը, որ օգտագործում ենք, գովազդը, մարքեթինգը, image making-ը, publicity-ն, speech writing-ը, լոբիստական աշխատանքը, լոբիստական խմբերի հետ աշխատանքը, այսինքն հոգեբանությունը, սոցիոլոգիան, եթե խոսենք գիտությունների մասին, այս ամեն ինչը մենք ժուրնալիստիկան ի վերջո, մենք որպես գործիք ենք օգտագործում այս ամենը, որպեսզի հասնենք մեր ամենակարևոր կետին, այն ինչի, որ ուզում ենք հրապարակայնացնել, ինչի մասին ուզում ենք շատ իմանալ եւ ինչը ուզում ենք, որ ապահովի շրջադարձը։ Քարոզչության մասին պետք է խոսենք, քարոզչություն շատերը ասում են, որ քարոզչությունը եւ PR-ը դրանք նույն բաներն են։ Այստեղ շատ կարևոր բան կա, որ պետք է հիշենք։ Քարոզչությունը տրվում է վերևից ներքև եւ չի ակնկալվում նրա հետադարձ կապը։ Հանրային կապերի համար կարևորվում է հենց այս
հետադարձ կապ, այսինքն հաղորդակցական ակտի կայացումը, մենք ինչ տվեցինք հասարակությանը, հասարակությունը ինչ փոխանցեց մեզ եւ արդյոք այս հաղորդակցումը տեղի ունեցավ։ Եվ այս առումով տարբեր է, ես փորձել եմ տալ նպատակները, արժեքները, հանրային կապերի դեպքում փոխհամաձայնեցման հաստատումը իշխանության եւ հասարակության միջև օրինակ, իսկ քարոզչության դեպքում զանգվածային ազդեցության էֆեկտի ստեղծումն է։ Այսինքն քարոզչության եթե հանրային կապերի դեպքում մենք թիրախավորում ենք, փոքր խմբերին ենք մոտենում, օրինակ, եթե երաժշտական որևէ բան է, մենք չենք կարող վերցնել ու օրինակ, եթե ռոք է, տատիկների մոտ փորձենք որոշակի բան անել, այսինքն մենք մեր թիրախավորված խմբին ենք վերցնում եւ փորձում ենք իրեն ցույց տալ այն ինչ որ ուզում ենք։ Իսկ քարոզչության դեպքում ինչքան շատ է լինում լսարանը, ինչքան զանգվածային է լինում, այնքան ազդեցության էֆեկտը մեծ է լինում։ Արժեքները հանրային կապերում կարևորվում է անհատի նկատմամբ հարգանքը եւ ազատությունը, սոցիալական պատասխանատվությունը։ Իսկ քարոզչության դեպքում արժեքները որոշում է պատվիրատուն եւ տրվող ինֆորմացիան այդպիսին։ Լոբիստական աշխատանք այստեղ շատ պարզագույն է գրված, բայց նաեւ ինչ եմ սա արել, որովհետեւ մենք երբ որ ասում ենք լոբիստական աշխատանք, մենք միայն փորձում ենք հասկանալ, օրինակ ինչ ենք անում ցեղասպանության համար դրսում։ Հայդատը, Ղարաբաղյան հիմնախնդիրը։ Մենք դրանով ենք, բայց մենք պետք է հասկանանք, որ ներսում ենք, օրինակ որևէ օրենքի ընդունման դեպքում կան խմբեր, որոնք կարող են շահագրգռել եւ զարգացնել այնպես, որ իրենք հասնեն իրենց նպատակին։ Ես այստեղ, եթե տեսնում եք, գրել եմ լոբիստական աշխատանքը եւս հանրային կապերի տարատեսակ է, որի նպատակն է կապ հաստատել պետական պաշտոնյաների հետ։ Խմբերի խնդիրն է համոզել իրավասու մարմիններին կայացնել այս կամ այն որոշումը, ընդունել օրենքներ, որոնք բխում են լոբիստական խմբերի շահերից, որովհետև իրենք ի վերջո հասնում են նրանց, ինչ որ պահանջում է իրենց խումբը կամ ինչի համար իրենք պայքարում են եւ ինչի համար կուզենային, որ այդ օրենքը կամ այն օրենքը ընդունվեր կամ չընդունվեր։ Մյուս մասնագիտությունը դա մարքեթինգն է, շուկայագիտությունը, ապրանք ստեղծելու գործընթացն է, գների պլանավորումն է, ապրանքի առաջխաղացումն է, այսինքն շուկան ուսումնասիրելու գործընթացն է եւ հանրային կապերում կարևորվում է նրանով, եթե դու չհասկանաս քո շուկան, քո սպառողը ով է եւ ինչի կարիք ունի, դու չես կարող քո ռազմավարական պլանավորումը մշակել այս դեպքում։ Բրենդինգը էլի շատ ենք խոսում այս մասին, բրենդ ստեղծելու գործընթացն է, իսկ բրենդը ապրանքանիշն է, հեղինակությունը, իմիջ, տպավորությունն է, այս է կարևորում, տպավորություն է, որը առաջանում է մարդկանց գիտակցության մեջ այն պահին, երբ նրանք ընկալում են օբյեկտին բնորոշ մանրամասները, այսինքն սրա ազդեցությունները պետք է հստակվի։ Publicity, ես ճիշտն ասած այս տերմինը փորձել եմ հայերենում դարձնել հրապարակայնություն, չգիտեմ դուք կընդունեք այս տերմինը թե ոչ, որովհետև հայերեն համարժեքը որևէ կերպ չգտա 6 տարվա իմ աշխատանքի արդյունքում, երբ որ գիրքն էի փորձում ստեղծել, եւ 2008-ին ուղղակի բառը publicity-ին թարգմանեցի հրապարակայնություն, հաճախ publicity-ին շփոթում են գովազդի հետ, սրանք տարբեր բաներ են ըստ էության, օրինակ, եթե թարգմանվի հանրայնացում, բայց լինում է հրապարակման, այսինքն ավելի շատ զլմաների գնում ես ավելի նախական publicity-ին public բառից է։ Այո։ Հետևաբար դուք հանրության մեջ եք այդ գաղափարը տարածում։ Ինչ որ մի գաղափար։ Բայց ինչի միջոցով, այս միջոցն էլ է կարևորում publicity-ի դեպքում։ ԶԼՄ-ների։ Հրապարակայնությունը ապահովում ենք ԶԼՄ-ների միջոցով։ Հրապարակայնությունը ընկերության արտադրանքի մասին ԶԼՄ-ում տարածվող
տեղեկատվություն։ Բայց հայերենում հրապարակել բառը ավելի վերաբերում է տպագրելու։ Բարձրաձայն է։ Տեսեք, մասնագիտական բան կարող է առաջանել, ու մենք կարող ենք միասին նստել քննարկել, որովհետև մեզ մոտ այս առումով, տերմինային առումով շատ քաոս է իրավիճակում։ Ով ինչ բառ ուզում է օգտագործում է։ Բայց ամեն դեպքում աշխատանք կանելու, որը կուզենայի միասին քննարկենք եւ անցնենք։ Գովազդը տեղեկությունն է, որը տեղադրվում է ԶԼՄ-ում, բայց սա տարբերվում է publicity-ից նրանով, որ վճարում է գովազդի տեղի եւ ժամանակի համար պատասխան։ Նախատեսված թերթի իր տեղ ունի, հեռուստատեսությունը մեդիա պլանի արդյունքում իր տեղ ունի, սա մի քիչ ավելի երկար թաքնված գովազդ չէ, որի համար չի վճարում։ Այս հրապարակայնության մեջ ենք մտցնում։ Օրինակ հիմա այս որ նոյան միտը խմել են եւ դել են բաժակստից թաքնված գովազդ է։ Բայց երկու կետ կա, նախ որ որևէ մեկը ուզում է ուղղակի օգտակար լինել նոյանին, կամ մյուսը որ ուղղակի վճարվել է դա անելու համար։ Վճարվել է։ Անգիտակցական մակարդակում նպաստում ենք, այստեղ հրապարակայնություն ենք ավելի շատ ապահովում։ Սոցցանցերում են գովազդը վճարում։ Շատ դեպքերի սոցցանցերում գովազդը տեղադրում են։ Առաջ մտման համար իհարկե, վերջին շրջանում ինտերնետային, այսինքն համացանցում տարածված գովազդը բավականին մեծ արձագանք ունի եւ ընկերությունների մեծ մասը արդեն գնում է նրան, որ գովազդը տեղադրի ոչ թե հեռուստաընկերությունում, որը ամենամեծ դիտողականություն ունի այս պահին, այլ համացանցում։ Որ լայքերը ենթադրեք Facebook-ի գովազդի միջոցով։ Facebook-ի առաջ $10 այջի։ Լայք եմ տալիս, էջը, ու եղավ որ գովազդի միջոց եղավ, բայց ես ապավեցի առանց փողի գովազդ։ Դրա համար եթե ուշադիր լինեք, օրինակ ես օրական ստանում եմ 15 բան, խնդրում եմ լայքեք մեր էջը։ Ու չգիտես այդ ինչ է դա, պետք է լայքես, նոր մտնես, տեսնես այնտեղ ներսում ինչ կա։ Եթե դու լայքեցիր, օրինակ ես մոտ 5000 ընկեր ունեմ, իմ 5000 ընկերներ տեսնում են, թե ես ինչ լայքեցի։ Այսինքն սա իմ միջոցով շրջանառության մեջ դնել է։ Դրա համար հիմա ես ուղղակի գրում եմ ներողություն, այս պահին ուղղակի դա չեմ անի։ Հա, այսօր քեզանից էլ եմ ստացել, բայց դեռ չեմ տեսել ինչ է։ Գովազդով է։ Մյուս բանը դա image making-ն է։ Image կերպար եւ making ստեղծման գործընթացն է։ Սրա գլխավոր խնդիրը ընկերության առաջնորդի, քաղաքական գործի, արվեստագետի, ելում ուզում եք այստեղ դրեք, դրական կերպարի ստեղծումն է։ Կերպարակերտում կարելի է թարգմանել։ Այո, կերպարակերտում, շատ լավ բառ է։ Որտեղ է ստացվում կերպարակերտ։ Մենք այս ընկերության իմիջի մասին այս հատվածները անցնենք։ Նա կարծել է։ Ահա։ Այսինքն ինչը PR-ի ինչ-որ մի մաս է, կարծում եմ։ Այո։ Իսկ դուք մինչև հիմա ինչ գիտեիք։ Գիտեք ինձ առանցին գործընթաց են։ Մի քիչ ուշացեք դրա համար եք հարցը ծագեց, ինձ համար բոլոր այն գործիքները, բոլոր այն մասնագիտությունները, որոնք կան, ու շատ մասնագետների համար։ Մենք դրանք որպես գործիք ենք օգտագործում նպատակին հասնելու համար։ Եթե օրինակ ինձ հանձնարարվել է որևէ ընկերության կամ որևէ հասարակական կազմակերպության իմիջով զբաղվել, դա ինչ է նշանակում, որ այս ընկերության մասին դրական կերպարի ձևավորում պետք է անել։ Լիդերի դրական կերպար պետք է ստեղծել։ Պետք է process կարող ինչպես սոցիալական կերպար, մեկ այլ կողմից ֆինանսավորվող։ Դա է կարող եք անել, բայց ես պետք է ասեմ, որ PR մասնագետները, ովքեր իսկապես ուսումնասիրում են այս ոլորտը, ասում են, որ սև ու սպիտակ PR չկա։ PR-ը դրական։ Իսկ եթե դու հայտնի ես դառնում, տարբերություն չկա, ինչի համար ես հայտնի։ Արդեն հայտնի ես։ Վերջերս Ասում ավելի լավ ասեն գեշա, քան ասեն ժուրնալիստիկայի ընդունված բան կա շատ կարևոր, երբ որ ասվում է, որ ավելի լավ է քո մասին ասեն վատը, քան ոչինչ, եւ քաղաքական գործիչներին է հատկապես վերաբերում, եւ փուչիկ տեղեկատվության մասին դուք լսել եք, որ տալիս են ինֆորմացիան, ինքը
շրջանառության մեջ է մտնում, հետո կտրվեց, այսինքն ինքը երկարատև էֆեկտ չտվեց, բայց այդ պահին էֆեկտը ապահովեց, բայց էլ եմ ասում, Քյարը սպիտակ է, որովհետև ի վերջո քո խնդիրը իբրև մասնագետի դրական կերպարի ստեղծումն է, այլ բա եթե քո դրական կերպարի եւ հեղինակության ստեղծման արդյունքում ուրիշները կնսեմանան կամ չի երևալ, կչեզորքանադերը։ Կնեք դրական կերպարի, թե հարը ճանաչելի լինելու խնդիրն է։ Եթե դու դրական կերպար ստեղծում ես, ինքը այսպես թե այնպես սկսում են մի քանի ուղղությամբ են։ Չէ, բայց կարող է հակառակ կարող է մարդուն քաղաքական գործ չի վերաբերել, ասեմ, քննադատեն վատ ինչ-որ համբար ձեռք բերի, ինքը ոչ թե դրական մարդու կերպար անուն է ստանում, այլ բացասական։ Տեղից ոնց եղավ, որ ինքը դրական արդյունք է տալիս։ Հա ինքը հայտնի է։ Վանո Սիրադեղյանը մեզ համար դրական կերպար է, թե բացասական։ Նայած որ տեսակետի համար։ Չի, առաջին իսկ բանը, երբ որ ասում եք Վանո Սիրադեղյանը։ Այս վերջ երեկվա նավակից հետո դրական։ Ուրեմն երբ որ ես ուսանող էի, ինձ համար Վանո Սիրադեղյանի ծնկով բազմարդ չկար։ Բայց երբ որ երկար ժամանակ ես իր մասին չէի լսել, եւ երբ որ սկսեցի կարդալ այն ինչ որ ինքը գրում է, ինքը ինձ համար մեռավ որպես քաղաքական գործիչ, բայց ինձ համար մնաց մարդ, որը հետաքրքիր ստեղծագործում է։ ինքը որպես Այսինքն սրանք տեսեք ժամանակ կար այստեղ, ինչի այդ ասեցի, որովհետև ժամանակի անցման խնդիր կա։ Ամենաբացասական կերպարին դու կարող ես որոշակի ժամանակ դադար տալ եւ բերել Բայց հնարավոր է որ այն վիճակի հասնի օրինակ Արտաշես Գեղամյանը, որ որպես ուրիշ բան ներկանալու բան Չէ, դες բացառություններ լինում են։ Որովհետև այստեղ լսելու ունակությունը կա։ Ես շատ հարգում եմ շատ խելացի մարդը, բայց եթերում եթե դուք ուշադիր լինեք, իր հետ աշխատանք պետք է տարնեք, ինչպես Սադոյանի հետ էիք ժամանակի տան։ Չեմ ուզում անձնավորել, չանձնավորել, բայց ամեն դեպքում այն խնդիրները, որոնք արտա են, այդ մասին պետք է խոսել, այսինքն մարդը նաև լսելու ունակություն պետք է ունենա։ Դու ինչ եք ասում հանրային կապերի հիմքը հաղորդակցությունն է։ Հաղորդակցությունը մոնոլոգ չի ենթադրում։ Ինքը ենթադրում է հաղորդակցություն։ Եվ ստիմուլ եթե կա, ռեակցիան պետք է լինի, այդ բանաձևը կա։ Գրատախտակ եթե լիներ ցույց կտայի, ստիմուլի ու ռեակցիայի այս հարաբերությունը բերում է նրան, որ մենք հաղորդակցման ակտը ի վերջո տեղի ունենում։ Եվ այս դեպքում եթե քաղաքական գործիչը հյուր է գնում որևէ հեռուստաընկերություն, ամբողջ ընթացքում խոսում է, չնայած պետք է ասեմ, որ քաղաքական գործի տեսանկյունից հետաքրքիր մի բան կա։ Եթե դու գնացել ես եթերի, պետք է ասես այն ինչ որ դու ես ուզում, անկախ նրանից ինչ հարց է տրվում, ինչ հարց չի տրվում։ Դու գնացել ես քո նպատակներին, բայց եթե դու չես լսում ու այս ընդհանուր գործընթացը տեղի չունենում, այստեղ ինչ որ բան կտրվում է, մարդ ուղղակի մի քիչ հետո թեքում ասում է ավելի էս մարդ էլի խոսեց։ Այս դեպքում այն արժեքները, որոնք մարդը ունի, ուղղակի կորցնում են։ Բոլոր դեպքերում, PR-ի դեպքում հավասարակշռության խնդիրը կա։ Մենք միշտ չափի մեջ պետք է այս ամենին մոտենալ։ Տեսեք, ում մասին խոսք գնաց, Վանո Սիրադեղյան, Արտաշես Գեղամյան, այսինքն ի վերջո PR-ը աշխատել է։ Եվ մենք հիմա իրենց մասին ենք խոսում, ոչ թե ասենք ուրիշ քաղաքական գործիչների մասին։ Դե վատ ուրիշների կային, բայց ամենավատի մասը խոսում։ Օրինակ երեք ինձ հարցադրում եղավ Զարուհի Փոստանջյանի կերպարի հետ կապված։ Այս պահի դրությամբ շատ ես հույս ունեմ, որ սա հետո չի հրապարակվելու, այլ մնալի Ամերիկայում։ Մենակ 5000 Ինձ համար տեսեք դրական լիքը արժանինքներ կան։ Կնոջ կերպար, համար կնոջ կերպար եւ խելացի կնոջ կերպար, որը ունի ընտանիք, ունի երեխաներ, այսինքն կայացած է այդ առումով եւ որևէ խնդիր չկա։ Մարդ, որը հիմա խմբակցություն է ղեկավարում, բայց հասցրել է նրան եւ տղամարդկային հասարակությունները հասցրել նրան, որ իրան դուրս չեն ընկալի։ Ուրեմն մենք այս կերպարի հետ լուրջ աշխատանք ունենք անելու։ Այսինքն ինքը նաեւ դրա ցանկությունը պետք է ունենա։
որովհետև ափսոս է ունենալ լիքը արժանինքներ ու գալ մի տեղ սայթակում անել կամ չանել այդ սայթակումը, բայց վերաբերմունք ստեղծես բոլորի մոտ եւ այս վերաբերմունքի արդյունքում անկում ունենալ։ Ով էլ որ իրան հարգում է, հիմա եկել է այն իրավիճակում հայտնվել, որ ասում է ստոպ, էլի խոսեց, բայց տենց չպետք է լինի։ Այսինքն մենք մեր գործողություններում կյանքում էլ այդպես, ընտանիքում էլ այդպես։ Մենք մեր գործողություններում պետք է միշտ զգանք այդ չափի զգացողությունը ու առաջ գնանք։ Քաղաքական գործ չի պարագայում առավել ևս։ Բայց ես ամեն անգամ զարմանում եմ ինքը ինչքան սառնասիրտ է այդ ամեն ինչին վերաբերվում։ Այս ամեն կին չի կարող դա անել։ Եթե նստել լացեր հաստատ մինչև վերջ կկործանվեր։ Հիմա էլի բարբերակ։ Քաղաքական գործ դառնալու համար պետք է զգայարանները աշխատել։ Ամենը սառնասրտությունն է աշխատում այդտեղ։ Չէ, հասարակությունն ու սառնասրտությունը իրենց տեղն ունեն, բայց իբրև կին գործիչ որոշակի բաներ կան, որոնք պետք է օգտագործի։ Բայց եթե ուշադիր ենք լինում, նույն ասենք կարծում եմ PR-ի տեսանկյունից էլ հետաքրքիր կլինի դա ուսումնասիրել, կին քաղաքական գործիչներն ավելի շատ, այսպես ասած, տղամարդկային բնավորության գծեր են ձեռբերել։ Այսինքն այդ կոպտություն, կոշտություն, այդ սառնասրտություն։ Ես չէի համաձայնի, ես ձեզ ասեմ, տղամարդկային հասարակությունն է այդպես ուզում, որ այդ կանայք այդպեսին լինեն, իրենց ոգին չունենան երկրորդ կեսին։ Հասարակության մեջ հենց այդպես էլ կա, որ կանայք են շատ առաջ գնում, մարդիկ, որոնք չունեն ընտանիք ի վերջո, որոնք կարող են հասնել վերևում։ Բայց նաև պետք է սա խրախուսում, գենդերի մասին վերջերս շատ այդպես մեծ տարածում եղավ, ձեզ ասեմ, որ ԶԼՄ-ների անգրագետ աշխատանքի արդյունքում մենք ունեցանք այն ինչ որ ունենք, այն ինչ որ գենդերն է նշանակում եւ այն ինչ որ այսօր մատուցում են, լրիվ հակառակ բևեռներում են գտնվում։ Ու որևէ մեկը մասնագիտորեն չի ասում, լավ, վերջ տվեք եւ անցնենք առաջ, որովհետեւ կնոջ եւ տղամարդու սոցիալական դերը հասարակության մեջ բնորոշել, որ սա մարդու կողմնորոշումների կապ ունի, կարծում եմ ամենամեծ սխալն է։ Եվ սրա մեծ մեղավորը հենց իմ գործընկերներն են։ Իրենց տրված ինֆորմացիաներ ԶԼՄ-ներով, որը հասցրեց նրան, որ հասարակության մեծ մասը հիմա ասում է գենդեր, գեյ բառերը հավասարություն նշանակում։ Մենք սկզբից օրենքի մեջ դերգետած կետերն էին սխալ, որովհետև օրենքը բնորոշում է գենդեր, ու տակը նաև դրանց մասին է խոսքը։ Չկա, տենց բան չկա օրենքը։ Կամակի օրենքի Եկեք ասենք, բայց այս թեմայի շուրջ եթե կհետաքրքրի մի օր կարող ենք քննարկում անել, ու մասնագետները բառարբար կարող են դա բացատրել։ Ես ուղղակի այս պահին չեմ ուզում անցնեմ։ Ուրեմն ԶԼՄ-ների ներկայացուցիչների հետ գրագետ փոխհարաբերություններ հաստատելու մշակույթը կոչվում է մեդիա հարաբերություններ։ Ըստ էության մասնագետների կողմից ուսումնասիրվող ամենամեծ ոլորտն է, որովհետև շատերս չեն կարողանում աշխատել հենց ԶԼՄ-ների հետ։ Ըստ էության ԶԼՄ-ների ներկայացուցիչները, լրագրողները մեր գործընկերները պետք է լինեն, մեր ընկերները պետք է լինեն, եւ մենք մեր ընկերներին պետք է նաեւ հասկանանք, որ կարող են վտանգավոր լինել։ Այսինքն միշտ իրենց հետ դիստանցիոն հարաբերություն պետք է լինի, բայց ազնիվ պետք է լինի։ Տեսեք, մենք խոսեցինք մասնագիտություններից, ուսումնասիրության ժամանակ, երբ որ մենք փորձում ենք ուսումնասիրել այս մասնագիտությունները, օրինակ image-making-ը ինչ է անում։ Ստեղծում է ընկերության դրական կերպարը, վստահություն ձեռք բերելու խնդիրներ լուծում, նպաստում ենք սպառողների թվի ավելացմանը կամ շահառուների, եթե հասարակական կազմակերպությունն է, ապահովել ընկերության հեղինակության բարձրացմանը, որովհետև դու կարող ես ստեղծել դրական կերպար ու կանգնել դրա վրա, դու պետք է կարողանաս դրական կերպարին զուգահեռ նաև կարողանաս հեղինակությունը բարձրացնել ու պահպանել սա։ Մի անգամից ջերմուկի օրինակը հիշում եք երևի։ Ինչու այդ ամբողջ աղմուկը տարածվեց, որովհետև համապատասխան մասնագետները արագ չարձագանքեցին։ Մեկ շաբաթ ամբողջ ինֆորմացիան հեղեղվեց, ամբողջ ԶԼՄ-ները խոսում էին այն մասին, որ մկնդեղ կա,
բացատրություն չկար, վրան Արսենյան էր գրված, Արսենյունի որոշակի բաներ, այսինքն այնքան խեղաթյուրվեց ինֆորմացիան, որ ձնագնդի նման մեծացավ եւ մյուս մրցակից ընկերությունը ունեցավ բավականին մեծ աճ գնողականության առումով։ Ուրեմն պետք է արագ արձագանքել յուրաքանչյուր ճգնաժամային իրավիճակում, պետք է արագ արձագանքել եւ օրինակ Coca-Cola-ի օրինակը ձեզ պետք է բերեմ, ինչ արեց Coca-Cola-ն, երբ որ հայտարարեցին տարիներ առաջ, որ ներարկիչ է գտնվել Coca-Cola-ի շշում։ Պատվեց գործան հայտան։ Իրենք չկորցրեցին պահը, իրենք պատվիրեցին հեռուստաեթերում բավականին շատ ժամանակահատված վերցրեցին, prime time, եւ այդ ժամին փորձեցին հերարցակել բոլոր այն գործողությունները, որոնք տեղի են ունենում։ Այսինքն ոնց է փոքրիկ այդ կապսուլան գնում հալվում, ձևավորվում դառնում շիշ, շիշը որտեղ է գնում լվացման, լվացումից հետո որտեղ է գնում, այսինքն այն բոլոր գործողությունները, որոնք գործարանում տեղի են ունենում, այդ ամբողջ ինքը պրոմո բլոգի նման պատրաստեց եւ եթեր է տալիս։ Սրա արդյունքում մարդիկ հասկացան, որ ուղղակի այդ ցանցից չէր կարող ներարկիչը հայտնվել շշի մեջ եւ այսպես կանխեցին։ Իսկ ջերմուկի օրինակը բերեց նրան, որ նրանք 6 ամիս հետո նոր կարողացան հետ բերեն այն հեղինակությունը, որը ունեին։ Իսկ 6 ամսվա ընթացքում ինչքան գումար կկորցնի ընկերությունը։ Բավականին շատ։ Mass մեդիայի մասին, եթե խոսելու լինենք, 20-րդ դարի 60-ական թվականներին կանադացի գիտնական, քաղաքագետ, սոցիոլոգ եւ պատմաբան Հերբերտ Մարշալ Մակլյուենը, քիչ դժվար անունն է, բայց հիշելի է, առաջին անգամ այս եզրույթը օգտագործեց։ Եվ եզրույթը կարևորվեց նրանով, որ մարդիկ ամբողջությամբ այն ամեն ինչ հրապարակում էր, եթեր հեռարձակում, այսինքն այն ժամանակ մի քիչ եթեր հեռարձակման հետ կապված դեռ շատ մեծ լսարան չուներ, եթերը, բայց թերթերը բավական շատ էին տպվում եւ նաեւ զարգացել էր այն, որ յուրաքանչյուր գործարան օրինակ ուներ իր թերթը եւ ներքին PR-ի համար օգտագործվում էր, այսինքն ամեն բան, որի նկար կարող էր հայտնվել այդ թերթում, կարող էր հրապարակայնանալ այս ամեն ինչը եւ ինքը լավագույն բան, որը կարող էր համարվել։ Սա ներքին PR-ի տարր, որը օգտագործվում է ժամանակին։ Եվ mass media եզրույթը օգտագործելուց հետո արդեն գիտնականների մոտ եզրույթը բարբերաբար արդեն օգտագործման մեջ մտավ։ PR-ը շատ մասնագետներ ասում են, որ տեղեկատվական տեխնոլոգիա է, եթե ուղիղ իմաստով ասելու լինենք, ուղղված է անձի, խմբի, կազմակերպության գաղափարի շահերին համապատասխանող տեղեկատվական իրականության ստեղծմանը։ Այստեղ ելի մի կարևոր միտք կա, որը լավ կլինի, որ էլի բարձրաձայն է, որ PR գործունեությունը ուղղված է ոչ թե ապրանքի, այլ կազմակերպության առաջխաղացմանը։ Եթե ուշադիր լինենք, կտեսնենք, որովհետև մենք ապրանքի մասին շատ չենք կարող խոսել, մինչև այդ ապրանք արտադրողը չունենա հեղինակություն։ Ուրեմն մենք իր հեղինակությամբ նպաստում ենք նաև ապրանքի առաջխաղացմանը։ Ընդ որում ապրանքը այստեղ կարող եք ընդունել եւ գիտական հետազոտությունը եւ սովորական օրինակ աշտարակ կաթի արտադրանքը, այսինքն այն ինչ որ ես ասում եմ, դուք ընդհանրացված կարող եք նայել։ Ես էլ ինչպես հակառակ գործընթաց, ապրանքի PR-ը նպաստի կազմակերպության առաջխաղացմանը։ Օրինակ մեր կուսակցությունը հանրապետական։ Դեպս եթե ասենք օրինակ եթե գիտական աշխատանքի որակը արժեքը արդեն իսկ բարձրացնի հեղինակի հեղինակությունը։ Հիմա դուք որ գնում եք խանութ, պատնամթերք եք ուզում գնել, ինչ եք ասում։ Ինչ ենք մենք ասում բրենդի ստեղծման գործընթաց, որովհետև այդ բրենդով ես դու գնում։
բայց այդ բրենդի նկատմամբ վերաբերմունքը ապրանքի որակից է։ Այդ դա երկրորդ փուլն է։ Երբ որ բրենդը առաջի փուլն է, ես օրինակ դե Հայաստան երկար չեմ ապրել, ես եկա սկսեցի առնել ինչ-որ երշիկեր են, ֆիզիկապես։ Սկսեցի ուտել, հասկացա, էսի պետք չի, եւ եկա ինչ-որ մի բրենդի արտադրանք ես։ Հիմա ընտրությունը այդպես առնում, որտեղ ինձ ինչքան էլ գովան ապրանքի այդ բրենդի անունը, միևնույն է, եթե ես չեմ արտադրանքը փորձել, դա չի ասում։ Առանձնապես չէ։ Ես ոչ համային բաներ։ Ընդհանրապես ասեմ ձեզ, ինչքան տեսքը բարդ է այդ ձևավորումը, այնքան բանող է։ Որտեղ որ արևմուտքում հակառակն է գնում, այսինքն նրանք գնում են հնարավորին նվազագույն փաթեթավորման, որտեղ լուրջ փաթեթավորումը համարվում է էկոլոգիապես վնասակար։ Այսինքն այդ խնդիրը այլ ծայրահեղություն է, որովհետև արևմուտքում օրինակ 2000 թվականին ես հայտնվեցի Եվրոպա, Գերմանիայում, եւ այնտեղ ինչ տեղի ունեցավ, մտա խանութ, գնեցի ամենալավ խնձորը, ամենալավ արտոֆիլը, ամենալավ, այսինքն խանութից ու զարմացա, որ ինչի այն փչացածը թան, իսկ սա էժան, այս մարդիկ չեն հասկանում։ Հետո վերեցիք ու հարևանից հարցնում եմ, ասում եմ չհասկացա, ինչեր է, ես ասում եմ, բա դու չգիտես, նա բնական է, այսինքն որի մեջ ворդ կա, որը ասենց ճմրթված վիճակում է, դա էկոլոգիական մաքուրն է։ Եվ այդ առումով ես հասկացա, որ պետք չի նայել դեռ 2000 թվականին, պետք չի նայել դրան։ Բայց ըստ էության առաջին անգամ մենք կարող ենք գնալ խանութ ու որոշենք, բայց շատերի մոտ առաջին այս բանը հոգեբանական գալիս է փաթեթավորումը, տեսքը։ Բրենդի ընկալումը, հետո ուսումնասիրություններ կան սրա հետ կապված։ Ուրեմն 89%-ը բրենդին է նայում։ Երբ որ բրենդը հավանեց, այսինքն տարավ տուն եւ ինքը փորձարկեց հագուստը, ուտելիքը, ինչ-որ բան, դրանից հետո նա կարող է դա գնի։ Կամ կարող է ասի, ոչ, այս բրենդի ապրանքը վատն է, ես գնում եմ գնելու մյուս բրենդի ապրանք, այսինքն բրենդից է գնում դեպի ապրանք։ Սովորաբար։ Ինչպես? Ապրանքից էլ բրենդ գնում։ Օրինակ ինչ, ուզում եմ, էդ էլ է հնարավոր, այսինքն որևէ բան բացառել հնարավոր չի, որևէ բան բացառել հանրային կապերում երեխեք հստակ կանոններ ու բաներ չկան մեխանիզմներ։ Տեսեք, ասում են բան ամենալավ մասնագետները արևմուտքում են։ Ընտրական գործընթացում որոշ կուսակցություններ օգտագործեցին արևմտյան տեխնոլոգիաներ, բայց այդ տեխնոլոգիաները մենտալիտետի հարիվ չէին, դրանք լավագույն տեխնոլոգիաներն էին գուցե ուրիշ հասարակության համար, բայց ոչ մեր հասարակության։ Մեր որ տեխնոլոգիաները ընդհանրապես ուրիշ ոլորտում է, դրա համար է չգործես։ Այսինքն միջընտրական չի, դրության օրն է այդ հիմնական մեխանիզմները, այդ պատճառով է չգործես։ Տեսեք, ասում եք, այսինքն խնդիրը հենց դրանում է, որ յուրաքանչյուր հասարակության համար, ինչի մենք հանրային կապերում միշտ թիրախավորում մեր խմբերի, աշխատում ենք փոքր խմբերի հետ եւ մասնագիտացված խմբերի հետ, որովհետեւ այսպես էֆեկտիվությունը մեծ է։ Եթե դու ընդհանուր առումով ընտրությունների ընթացքում ով գնաց ընդհանուր խմբի հետ հանդիպեց, ինքը ավելի քիչ էֆեկտիվություն ունեցավ, քան այն մարդը, ով գնաց ուսուցիչների հետ առանձին հանդիպեց, բժիշկների հետ առանձին հանդիպեց, որովհետեւ յուրաքանչյուրի հետ հանդիպելու ընթացքում դու լեքսիկոն պետք է օգտագործես, իրենց միջավայրին հարիր խոսակցություն պետք է տանես, պետք է ծանոթ լինես իրենց խնդիրներին եւ քոնը առաջարկես։ Այսինքն սրա էֆեկտիվությունը ու մարդկանց վրա ազդեցությունը ավելի մեծ կարող է լինել, քան երբ որ դու մեծ լսարան ես վերցնում դրա համար հրապարակներում հանդիպումներ կազմակերպել։ Բայց մեծ լսարանում է դու թիրախային խումբ ես, չէ՞։ Թեկուզ մեծ լսարանում խոսելուց դու թիրախային խումբ ես ընտրում ու հենց այդ ուղղությամբ ես աշխատում։ Մեծ լսարան, եթե հրապարակում հավաքված է 8000 մարդ, տարբեր մասնագիտությունների ոչ թե կոնկրետ այն համընդհանուրեն ինչ որ ամբողջ համընդհանուրների մասին բոլորն են խոսում, այսինքն դա կարող է ունենալ ընդամենը մեկ օր եւ ավարտման փուլում, բայց բարբերաբար մեծ լսարանի մոտ չես կարողանա խոսել։ Գիտեք, այդ դեպքում sense խնդիր կա, օրինակ 7 տեխնացուներ են, 7 տեխնացուներից ով է որ ասի ես այսօր հանդիպում եմ այս ինչ վայրում ուսուցիչներից, ոչ մի ուսուցիչ չի գնա։ Մենակ մեկը կարա նենց անի, որ բոլորը պարտադիր գնան։ Այսինքն 6-ի քարոզարշավը գծախողվում։ Դպրոցի տնօրենը։ Ահա, մենակ դպրոցի տնօրենը մեկի դեպքում պարզակ ասի դա։
որտեղ ստիպված կգնան, այսինքն ընտրությունները ցույց տվեցին, վերջին նախագահական ընտրությունները ցույց տվեցին, որ ամեն դեպքում ով էլ ուզում ալիի տեխնացուն մարդիկ հավաքում են։ Որտեղ ուզում են բան լսել։ Ուզում են այլ, շատերը մեկին պիտի հավատում են, հավատում են, էլի։ Ով հավատչել վրա մեկին պիտի հավատում։ Քարոզարշավ ինքը լուրջ գործընթաց է, այլ բավականին մանրամասն տարեր կան, որոնք օգտագործելուց աշխատելուց հետո հասնում որոշակի արդյունք։ Փյար գործիքները, սովորաբար մարդիկ փյար գործիք ասելուց ամեն ինչ կարող են հասկանալ, բայց դրանք այն գործիքներն են, որոնք մենք փորձում ենք էլի հասարակության վրա ազդեցություն ունենալ։ Ինչ է կարող է լինել։ Հրապարակումները, տեսանյութերը, վերջին շրջանում արդեն մեծ տարածում են ստացել ինտերնետային համացանցային տեսանյութերը եւ եթե տեսնում եք բոլոր լրատվական կայքերը գնում են նրան, որ դառնում են հեռուստաընկերության դերն են փորձում իրենց վրա վերցնել, որովհետեւ մարդկանց մեծ մասը զբաղված է եւ ժամանակին չի կարող հետեւել եթերին, իսկ ինտերնետում ինքը կարող է միանգամից սրճ տալ եւ այո, բայց այս դեպքում հեռուստաընկերությունը մի այլ ռազմավարությունից մշակել, իր սեփականն է տեղադրում ինտերնետում, այսինքն լսարանը իրական պահում են։ Եվ եթե վերջին շրջանում ուշադրություն դարձնեք, կտեսնեք, որ շատերը կարողանում են ուղիղ եթերում իրենց հաղորդումներին կարողանում եք հետևել։ Այսինքն կարող եք հեռուստացույց չունենալ աշխատանքի վայրում, բայց ինտերնետով կարող եք դրան հետևել։ Սեփական ԶԼՄ-ներ։ Այսօր Հայաստանում քաղաքական գործիչների մեծ մասը ուզում է ունենալ իր հեռուստաընկերություն, որովհետև հասկանում է, որ սա շատ մեծ գործիք է ազդեցության առումով։ Քարոզարշավները գործիք են, սեմինարները, ասուլիսները, կլոր սեղանները, քննարկումները, ինչ որ մենք փորձում ենք ինչ որ բան ասելու համար։ Խոսելներ, բանփասանքներ, ամենալավ ազդեցությունը դրանք են։ Եվ ի վերջո մասնակցություն հանրային քննարկումներին, որովհետև եթե օրինակ դուք այստեղ նստած եք եւ որևէ մեկը ներկայանում ասում է իր անուն ազգանունը եւ ներկայացնում է այն ընկերությունը կամ կազմակերպությունը, որը ներկայացնում է, ուրեմն այստեղ եւս մեկ անգամ բարձրաձայնեց եւ ասեց հենց այդ կազմակերպության մասին։ Թիրախները։ Մենք այսքան խոսեցինք թիրախների մասին, այդ ովքեր կարող են լինել հանրային կապերի մասնագետի համար թիրախները գլոբալ առումով։ Հասարակությունը, ԶԼՄ-ները, պետական կառույցները, գործարար շրջանակները, կազմակերպության աշխատակիցները, հասարակական կազմակերպությունները եւ էլի կարող ենք այստեղ այս շարքը մեծացնել, որովհետեւ յուրաքանչյուրի հետ առանձին ենք աշխատում։ Հիմա եթե օրինակ բերեմ ազգային ժողովում որևէ օրենք քննարկելու համար, հանրային լսումների օր կա եւ յուրաքանչյուրը ով է ոլորտի մասնագետն է, տեղեկանում է այդ մասին եւ կարող է կարծիք ասել։ Ուրեմն ունենք ստեղծած հասարակական կազմակերպությունների բազա եւ յուրաքանչյուր անգամ օրենքի քննարկման ժամանակ իրենք հրավիրում են հատկապես այդ հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին։ Գործարար շրջանակները, որևէ ծրագիր ենք ուզում իրականացնել եւ այդ ծրագրի հետ կապված ուզում ենք որոշակի ֆինանս հայթայթել։ Ինչ անել, մենք օգտագործում ենք, վերցնում ենք հենց այն գործարար շրջանակը, որը կարող է մեզ օգտակար լինել այս առումով։ Այսինքն սա էլ պետք է հասկանանք հատկապես ում կհետաքրքրի այն միջոցառումը, որը մենք ուզում ենք իրականացնել։ Հաջողության գործոնները մենք քանի րոպե ժամանակ ունենք։ 35։ 35, լավ, ուրեմն հանգիստ կարող եմ ասնել։ Իդեալ մասնագետի համար ամենակարևոր բաները փորձել եմ այստեղ գրել։ Ինչը կարող է լինել այն բանալին, որը կբերի հաջողության։ Առաջին բանը, որը մենք կարող ենք ուշադրություն գրավել, դա մեր գրագետ խոսքն է։ Ինչքան էլ սովորաբար ասում են տգեղ մարդիկ չեն լինում, բայց ինչքան էլ վատ ներկայացված լինի մարդը, երբ որ ինքը սկսում է խոսել եւ ինքը խոսում է գրագետ,
ինքը միանգամից ուշադրություն է գրավում։ Ուրեմն սա հաջողության գրավականներից մեկն է։ Համոզելու արվեստը։ Սա հետաքրքիր բան ունի իր մեջ, գիտեք, սոֆիստները ժամանակին ինչպես էին ելույթ ունենում եւ ինչպես էին իրենք հայտնի հասարակությանը, ուրեմն նրանց միջոցով փորձում էին ազդեցություն գործել, այսինքն խմբերի հասարակության վրա։ Եվ այս առումով համոզելու արվեստը դա նաև կայանում է նրանում, ինչ մենք լսեցինք, հասկացանք հասարակության այս խումբը, ինչ կարիք ուներ, ինչ պահանջ ուներ, եւ ըստ դրա ձևավորեցինք մեր խոսքը եւ փորձեցինք համոզել։ Վստահության նվաճումը։ Եթե դուք հեղինակություն չլինեք, ընկալելի չլինեք այդ խմբի համար, դուք չեք կարող վստահություն ներշնչել։ Եթե վստահություն չներշնչեցիք, ուրեմն չեք կարող նաև համոզել։ ԶԼՄ-ների խորը իմացություն։ Հայաստանում էլի տարածված կարծիք կա, որ ժուրնալիստը չպետք է դառնա PR մասնագետ։ Բայց իմ փորձը եւ այն մասնագետների փորձը, ովքեր այսօր աշխատում են հանրային կապերի ոլորտում, բերում է ասելու այն, որ եթե դու ժուրնալիստ ես եղել եւ լրագրողի հոգեբանությունը գիտես, քեզ շատ հեշտ է աշխատել ԶԼՄ-ների հետ, որովհետեւ դու գիտես ինչ ասել, ինչպես ասել։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեդիա հարաբերությունները դրանք ամենակարևորն են PR մասնագետի համար, շփման առումով եւ ընդհանրապես ազդեցության առումով։ Ճկունությունը հանրային կապերի մասնագետի համար, որովհետեւ նույն կողմնորոշվելու ունակությունը ամենակարևորն է, որ դու կարողանաս ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում ասել այն, ինչ որ պետք է։ Կոնֆլիկտների կառավարումը։ Բոլոր կոնֆլիկտները սկսվում են չհաղորդակցվելուց։ Նարնջի պատմությունը չգիտեմ, գիտեք թե չէ։ Կոնֆլիկտների կառավարման առումով բանակցությունների, այո, երբ որ երկու հոգի վիճում են, արդյունքում երրորդը մոտենում է եւ ասում է լավ, ինչու եք վիճում։ Մեկը ասում է, այո, կեղևն եմ ուզում թխված պատրաստելու համար, իսկ մյուսը ասում է հյութն եմ ուզում։ Այսինքն հանգիստ յուրաքանչյուր թեմայի շուրջ հաղորդակցման արդյունքում մենք կարող ենք կառավարել վերաճող կոնֆլիկտը։ Բարդույթների հաղթահարումը։ Եթե մենք բարդույթավորված լինենք որոշակի միջավայրում եւ ընդհանրապես մասնագիտական շրջանակում, մենք չենք կարող էլի վստահելի լինել, այսինքն համոզելու առումով մենք էլի կկորցնենք որոշակի գործընթացում կորցնել ենք մեզ։ Խնդիրներ լուծելու ունակությունը, սա ինչ է նշանակում որոշումներ կայացնելու գործընթացը։ Այսինքն մենք մասնակցային գործընթացում պետք է հասնենք նրան, որ որոշումները կայացվեն։ Իսկ սա նշանակում է, որ դուք կարող եք խնդիրներ լուծել։ Եվ ամենակարևոր բանը, մեր գործունեությունը պետք է թափանցիկ լինի։ Թափանցիկ պետք է լինի, թե յուրաքանչյուր անգամ պետք է հստակ պատասխան տալ որոշակի դեպքերի։ Բերեմ օրինակ, ասենք Հայաստանում յուրաքանչյուր գերատեսչությունում, երբ որ ԶԼՄ-ի ներկայացուցիչ օրինակ աշխատում է, նախարարից որևէ հարցազրույց է ասում, չէ՞։ Եթե հանրային կապերի մասնագետը չփորձեց բերի նրան, որ տեղի ունենա այս գործընթացը, հարց եւ պատասխան, ուրեմն կորցնում ենք գործընթացի առավելությունը, որովհետեւ հանրային կապերի մասնագետ մամուլի քարտուղարի գործառույթը նրանում է, որ ինքը միջնորդ լինի ԶԼՄ-ի եւ պաշտոնյայի միջեւ։ Եթե ինքը միջնորդ չհանդիսացավ, ուրեմն իր գործը ամբողջությամբ չկատարեց, այսինքն թափանցիկություն գործի առումով։ Դուք տեսնում եք, հիմա ստեղծում են լիքը կայքեր, ընկերությունը ստեղծվեց, առաջին բանը ինչ անում։ Կայքը ստեղծում է, Facebook-ում էջը ստեղծում է, լայքերը ավելացնում են, ինչի համար, որովհետև ուզում ենք հրապարակայնացնենք այն ինչ որ ուզում ենք։ Օրինակ, այս կենտրոնի մասին ես կենտրոն հեռուստատեսության լրատվականից իմացա։ Ինձ շատ հետաքրքիր էր, որ
անդադ կարդում ես կամ ստանում ես հաղորդագրություններ, որ այս կենտրոնը բավական մեծ ծրագրեր է անում, հանդիպում կազմակերպեց սա արես նա, վերջապես ունի գրասենյակ։ Ուրեմն այս առումով թափանցիկության ապահովման առումով շատ կարևոր է մնում։ Ուրեմն հարցնեմ, այս ընդհանուր մարդու կտրվածքով եք նայում, թե մարդը ինչպիսի հատկություններ պիտի ունենա, թե կազմակերպությունը ինչպիսին պիտի լինի։ Հանրային կապիտալ մասնագետ։ Առաջինը կառանձնացնել նախ արտաքին տեսքը, որտեղ արտաքին տեսքն է շատ բան ասում, խարիզմատիկ լինելը, որտեղ դու խարիզմատիկ ես, ուրեմն դու կարող ես ամեն ինչ անել։ Եթե այս մասին խոսենք, մենք ավելի ենք մանրանում, ես դիտմամբ որոշակի բաներ էստեղից հանեցի, որ շատ չլինի, այո, հագուստը շատ կարևոր է, որովհետև դու չես կարող տեսք ասելով ինչ ենք հասկանում։ Դե մարդու մոտեցումը, թե ինչպես է ինքը արտաքինով դիմացինը ընկալում իրար։ Օրինակ, եթե տեսնեմ ինչքան ես ամեն ինչ տիրապետիկ, լինի կեղծած շորերով, հրաշով, կամ ինչ-որ, այսինքն մի քիչ կվանում, ես չեմ ինչ հետաքրքիր ունի գրակեց խոսք, համոզելու ունակություն եւ այլն։ Դու կարևոր է ամեն ինչ արտաքին հագուստից բացի խարիզմատիկ լինելը։ Առաջին իսկ պահից տեսեք, այս էլի երշիկի գործընթացն է։ Առաջին իսկ պահից դու նայեցի իր արտաքին տեսքի։ Բայց երկրորդ փուլում դու արդեն չես նայում ես համին, նայում ես մարդու խելացությանը։ Բայց դա առաջի փուլը Այստեղ ուրիշ բան կա, փորձ գիտեք ինչա ցույց տալիս, որտեղ ես Հայաստանում ասեք, բայց շատ կարևոր է հակառակ սեռի լինելը։ Օրինակ ասեմ, քանի որ մեր լրագրողների մեծ մասը լրագրողուհի են, իրանք տանել չեն կարողանում մամուլի քարտուղարուհիներին։ Դա մի ահավոր բան է, հա, ես տեսել եմ, որ գալիս են ինձ բողոքում են, որ տես մի ժամանակ խոսնակ չէ, որ այս ինչ ասենք սպիտակ չուլկիներով է գալիս, չի սազում իր կարմիր կոշիկների, այսինքն իրանք ամբողջ պրես կոնֆերանսից ինձ մանրամաս պատմում թե ինչ երակել եւ ոնց էր ակել, որովհետեւ այդ նույն սեռի արկայությունը կա ենթագիտակցական մրցակցություն, որովհետեւ այդ լրագրողին համարում է, որ այն կին աղջիկը, որ իրան բան է, իրանից ավելի լավը չի։ Դրա համար այդ մրցակցությունը բան է։ Այ երբ որ մենք խոսում ենք կանանց մասին եւ տղամարդ կանանց մասին, հենց այդ է, որ կինը կնոջը չի հանդուրժում։ Հա, հենց այդ մրցակցություն կա։ Հետո այստեղ մենք մի ուրիշ փորձ ունեցանք, դա տեղային հոգեբանության ֆիլմացության խնդիրն է։ Իշեք երևի Կասիա Աֆգարյանի PR սխալները, երբ որ ինքը հանրապետության ղեկավարությանը հանեց ամերիկյան ստիլով բասկետբոլ խաղալ տվեց, որտեղ ամերիկայում սպորտային այսպես շատ կարևոր է, եւ ժողովուրդը ասեց մեծ մարդ են, Մարկատ Ռուսիկով ելնեն վազվզում են բոլորի առաջ, որտեղ դա ընկալելի արևմտյան հասարակության մեջ, բայց մեր երկրում ընդունելի չի, որ նախարարը նախագահի հետ Մարկատ Ռուսիկով վազվզում է։ Բայց քոչներանը բասկետբոլ է, չէ՞։ Հենց բասկետբոլ է, ժողովուրդը դա չընդունեց, որովհետեւ Իսկույն այդ ամբողջը փակեցին, Գասյան գնաց Ամերիկա, որտեղ Ամերիկան դա ընդունելի է, բայց արևելյան հասարակության մեջ դա ընդունելի չի։ Արևելյան հասարակությունը մի քիչ այլ հոգեբանություն ունի, էլի։ Այդ ամբողջ խնդիրը։ Իսկ դուք իբրև խոսնակ, այսպես նայում մի քիչ անցում կատարեք, նախկինում եւ հիմա տարբերություն տեսնում եք։ Սերնդափոխություն այսպես։ Հիմա այսինքն դրական չէ, դրական բան չեմ տեսնում, ես ընդհակառակը որոշակի անկում եմ տեսնում, որտեղ այն ժամանակ կային շատ ավելի երկարատև աշխատողներ, եթե հետևաբար մակարդակի բարձրացում կար։ Հիմա շատ ավելի կարճաժամկետ են աշխատում, դա պայմանավորված է ընդհանրապես գների թանկացումից եւ աշխատավարձերի ցածրությունից, որը մեկը երկար չի մնում, այսինքն այդ ոլորտում, լրագրողական ոլորտում, այսինքն իրանք իսկույն անցում են կատարում այլ ոլորտ, այսինքն եւ չեն հասցնում։ Հետո շատ վատ է, որ մեր մոտ մասնագիտացում չկա։ Այսինքն գալիս է այդ լրագրողը, մեծ մասամբ լրագրողին առաջի 10 րոպեն մնում է, այսինքն լսում է, մի քանի կադր նկարում է եւ վազում է հաջորդ ասուլիսի։ Եվ ինքը ասում է, ես շատ հաճախ ես ասուլիս եմ տալիս, հետո նայում եմ այդ ոնց է լուսաբանվում, ես հասկանում եմ, որ ինչ ասեմ, լրիվ ուրիշ բան է ինքը հասկացեց ինչ է ասում, այսինքն այն ինքը ինչ որ ասում է, իմ ասածը չէր։ Այսինքն ինքը սխալ է հասկանում, սխալ է ներկայացնում ժամանակի, բայց այդտեղ միայն իրանց մեղադրանք չէ, եմ ասում, որտեղ մասնագիտացման խնդիր կա, էլի այդ ամբողջի մեջ։ Մի քանի օր առաջ ես նաև ասուլիս տալիս եւ խոսում էի հեռուստաընկերությունների ծրագրային քաղաքականության մասին, մի բան, որ ինձ համար իբրև հետազոտող շատ կարևորում է, դա այն է, որ մենք քիչ-քիչ պետք է գնանք մասնագիտացված հեռուստաընկերություններից։
որովհետև փորձը ցույց է տալիս, որ բոլորի համար հաղորդումներ ստեղծել, ծրագրեր ստեղծել, բերում է նրան, որ ինքը շատ թանկարժի եւ մասնագիտական առումով հմտություններն են։ Նաեւ ոչ մեկի համար է դառնում։ Իսկ երբ որ մասնագիտացնում ենք, ու ամբողջ աշխարհն է գնում նաեւ դրան, մասնագիտացման արդյունքում մենք ավելի խորը գիտելիքներ ենք ստանում եւ շատ ճիշտ նշեցիք, մեծ խնդիր կա, այսինքն լրագրողների վերապատրաստման։ Մենք նաեւ մեր ֆակուլտետում, ժուրնալիստիկայի ֆակուլտետում, Երևանի պետական համալսարանի փորձում ենք գնալ նրան, որ արդեն երկրորդ կուրսից մարդը ընդհանուր գիտելիքների հետ, եթե ինքը որոշեց գնալ, օրինակ մշակութային ժուրնալիստիկա պետք է զբաղվի, ինքը պետք է անցնի արվեստի պատմություն ու լրացուցիչ են առարկաները, որոնք կօգնեն, որ ինքը մշակույթի ճիշտ լուսաբանի։ Կամ եթե ինքը տնտեսական ժուրնալիստ է ուզում դառնալ, ուրեմն պետք է տնտեսագիտություն շուկան շատ լավ հասկանա եւ կարողանա իրավիճակին տիրապետել, լսում եք։ Բայց դուք չեք կարծում, որ եթե գործնական պարապմունքներ չկան, Երևանի պետական համալսարանում կոնկրետ, ու եթե ես միայն տեսական գիտելիքներ եմ ստանում, ասենք ես ինձ ասում են, որ մամլո ասովիսը պետք է սենց անցկացնել, բայց ես երբեք գոնե լսարանային Իսկ դուք որտեղ եք սովորում։ ԵԲՀ ժուրնալիստիկա։ Որ կուրսում եք։ Մագիստրատուրա երկրորդ։ Իսկ ինչ կրթություն եք ստացել մինչև այդ։ Միջազգային հարաբերություն։ Բա ինչ եք ուզում։ Այսինքն դուք եկել եք մագիստրատուրայում, դուք երբեք ժուրնալիստիկա չեք սովորի։ Դուք մագիստրատուրան ինքը արդեն գիտա հետազոտական։ Չէ, խնդիրը դա չէ, ես բավականաբար։ Չէ, այդ խնդիրը շատ է լինում։ Սա էլ ոլորտի արդիական խնդիրներից մեկն է, որովհետև հենց հիմա ես մագիստրատուրայում դաս եմ տալիս եւ տարբեր գուղերից, տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ, որովհետև քյարը ինքը հետաքրքիր մասնագիտություն է, մարդիկ գալիս են սովորելու։ Գալիս են ու առաջին հարցը, որը տալիս է, ասում է, ինձ չսովորեցրին գրել։ Գրել սովորում են բակալավրիատում։ Այնտեղ ունենք գործնական աշխատանք, ունենք հեռուստաստուդիա, ունենք ռադիոստուդիա, որտեղ մարդիկ կարողանում են իրենց ձայնագրությունները անել, ունենք թերթ, որտեղի վերջը տպագրում են իրենց թերթը, այսինքն իրենք մասնագիտանում են։ Իսկ մագիստրատուրայում դուք մի սպասեք, դուք գնում եք արդեն նեղ մասնագիտացման։ Ինչ? Ես շատ ծանոթներն եմ, ովքեր ես այդ մագիստրատուրա են սովորում, եւ իրենք բակալավրի կրթությունը ժուրնալիստիկա է հենց։ Ու մենք իրարից չենք տարբերվում մեր մասած գիտելիքներով։ Այստեղ նստած են մասնագետներ, ես չեմ ուզում վերածենք հիմա երկխոսության, բայց նստած են մեր 3-4 կուրսից կա, 3-րդ կուրսից կա մարդիկ կարող եք հետո իրենց հետ զրուցել։ Տեսնել իրենք ինչ առարկաներ են ասում։ Ասեմ, որ ցանկացողներին ինչ են անում։ Հելա ինչ վերաբերում պրակտիկային, մոդուս վիվենդին պատրաստ է նրանք, ովքեր որ կուզենան ավելի պրակտիկա անեն, լինի ռադիո լրագրության մեջ կամ հեռուստա, մենք այդ տեխնիկական հնարավորությունները ունենք, կարող ենք ձեզ տալ, եկեք ինչ որ հաղորդումներ արեք, հետո հեռարձակեք ինտերնետով։ Այդ պրակտիկան կարանք տրամադրենք ձեզ։ Հնարավորություն է։ Ինչքանով է կուսվար կայքերի մեծ մասը ունի մամլո խոսնակ բաժինը, որտեղ յուրաքանչյուր մարդ գրանցվում է եւ իր սուբյեկտիվ կարծիքի, անգրակետ կարծիքները դարձնում հրապարակում, պրոպագանդվում է մարդկանց մեջ, շատ դեպքերում ինքը ենթագիտակցորեն ազդում է։ Եղավ մամուլի թերություն, չէ՞ ամենայն դեպս ԶԼՄ-ների թերություն, որ թույլ են տալիս այդ անորակ նյութերը տեղադրվեն ինտերնետ ու տարածվեն։ Վերջին շրջանում համացանցային մամուլը ես օրինակ չեմ համարի ինքը լուրջ ժուրնալիստիկա։ Մի քանի թերթեր կարող ենք անել, որոնք վերլուծությամբ են զբաղվում, որոնք իսկապես լրագրողական հմտություններ օգտագործելով լուրի մատուցմամբ են զբաղվում, բայց մեծ մասամբ արդեն ստեղծված դաշտը այնպիսին է, որ օրինակ blog news-ը ԶԼՄ է, Կարծիքի արտահայտում։ Եվ ինքն ասում է, երբ որ ես իրան ասում եմ, որ դու լրագրողական չափանիշներ չես օգտագործում, ինքը ինձ ասում է, ես ԶԼՄ չեմ, ես ոչ թերթ եմ, ոչ բան։ Ես ընդհանրապես վերցնում եմ կարծիքները Facebook-յան, փորձում եմ հրապարակել, կամ այս թերթում ինձ հետաքրքրող նյութը վերցնում եմ եւ դա փորձում եմ հրապարակել, այսինքն ես որևէ չափանիշի մեջ չեմ մտնում։ Ըստ էության, երբ որ մենք խոսում ենք լրագրությունից, ԶԼՄ-ներից, ազդեցության ոլորտից, մենք նաև պետք է այս առումով հասկանանք, որ ԶԼՄ-ն ունի դաստիարակչական գործառույթ։ Միանշանակ։ Չէ, ուղղակի շատ դեպքերում քիեկները պատմեցի,
մարդիկ առաջի հերթին կարդում են այդ կայքերը ու միանգամից ընկալում են հալածի ուտեղ, որ դա այդպես է։ Ես ես պետք է ասեմ, որ եթե դուք ուշադրություն դարձնեք համացանցային մամուլին, կտեսնեք, որ ամենակարդացվող նյութերը այն նյութերն են, որոնք հեչ պետք չի բնավորություն, մարդասպանություն, ավտովթար, ինքնասպանություն, այսինքն այս նյութերը հասարակությունը կարդում է։ Եվ երբ որ մի քանի օր առաջ մի բան չի համապատասխանում։ Ես վերջագիրը չի համապատասխանում նյութին, դա սխալ չի։ Ինչ որ օրինակ հատկապես կամ դնում են սխալ վերնագրեր, սխալ նկարներ ու ուրիշ նյութեր։ Ուրեմն իր խնդիրը, կայքի խնդիրը ընթերցողին բերել իր կայք։ Երբ որ ընթերցող ինքը հասկացավ, որ իրեն խաբեցին, ինքը կարող է մյուս անգամ չմտնել։ Ես կարծում եմ ամենալավ ազատությունը դա երբ որ կան որոշակի կանոններ եւ այդ կանոններին մենք ենթարկվում, որովհետեւ մեր երկրում ազատություն ասելով մենք ավելի շատ այլասերում ենք հասկանում եւ ոչ թե իրական ազատությունը։ Եվ ինչպես ինձ թվում է պետք է գրաքննություն գրաքննություն ազատություն ժողովրդավարություն բայց ես կարծում եմ որ մենք որոշակի օրենք պետք է ունենանք սրա Զլմաների մասին օրենք կա, շատեսության եվրաջերի մասին օրենք կա, բայց կոնկրետ համացանցային ամրի հետ կապված որևէ օրենք չունի։ Համացանցը ավելի ուժեղ գործիք է, քան հեռուստացույց։ Այսինքն մենք արդեն հասել ենք նրան, որ պետք է գնանք օրենքի ստեղծման կոնկրետ որոշակի, բայց սա ոնց կընկալվի, դա էլ է հետաքրքիր։ Կընկալվի գլավլից բայց օրենք ամեն ոլորտում ինձ թվում է պետք է։ Իսկ հնարավոր չի ԶԼՄ-ների գործառույթների մեջ մտցնել դա, որ կայքերին հետևեն, ըսկեն, ասեն իրան թեկուզ կան որոնք շատ լավ բառով կարգործեցիք, ուրեմն ԶԼՄ-ները ունեն գործառույթներ, այդ գործառույթներից մեկը ուսուցողականն է, դաստիարակչականն է, այսինքն սա կապված է նրանից, թե ԶԼՄ-ն ստեղծողը ով է, Իրանից պետք է այս ամեն ինչը ստեղծվի։ Ինքը ինչ է ուզում ասել հասարակությանը, օրինակ երկար տարիներ, երբ որ ես անդադ խոսում էի հանրային հեռուստատեսության խնդիրների մասին, իբր մասնակից, ինձ ասում էին, եթե բան սերիալ չդնա եթեր, առանց սերիալի հեռուստաընկերությունը չեն կարող պահել։ Այսօր եկան մարդիկ եւ ցույց տվեցին, որ կարող է լինել եւ դասախոսություն այդ եթերում եւ հետաքրքիր լսվի։ Կարող են լինել ինտելեկտուալ խաղեր եւ հետաքրքիր լինի։ Կարող են անցումներ լինել, որոնք գրագետ են արված եւ այն մարդը, որը Հայաստանի բնաշխարհին լավ չի տիրապետում, ինքը անցումներին նայելով, որը գովազդային ժամանակահատվածը օգտագործելով է դնում։ Ուրեմն ինքը ուսուցանում է մարդուն։ Եվ հիմա ապացույցը այն է, որ այն ինչ որ մենք մատուցում ենք, մարդը դա էլ ուզում է տեսնել։ Հասարակական գիտակցությունը դրանց սերիալ չի ուսավորում, բայց մասնակցները կարող են աշխատանքներ ուսանել։ Այդ հենց գիտակցության առումով, որ հասարակական գիտակցություն ՀՄԳ-ի փոփոխություններից ենք ոնց որ խոսում, դա երևի այդ բողոքի արդյունքում եղավ, այդ փոփոխության, այդ հասարակության պահանջի արդյունքում եղավ։ Ես կարծում եմ նաև նրա արդյունքում եղավ, որովհետև հեռուստատեսությունում սկսեցին աշխատել լրագրողական կրթություն ստացած մարդիկ։ Հասարակական այդ գիտակցողների պահանջով։ Որովհետև ես շատ կարծես եք ասում ամենակ թեորիա եմ սովորում, շատ լավ է, եթե դու թեորիան սովորում ես, հետո գնում ես աշխատելու պրակտիկ ոլորտում, դու տարբերվում ես այն մարդուց, որը ունի լրագրողական կրթություն։ Այսօր բոլորը կարողանում են լրագրությամբ զբաղվել։ Ամեն մեկն կարող է նյութ գրել, բայց ինչով տարբերվում։ Դες քո ունեցած գիտելիքներով։ Այնուամենայնիվ հասարակությունը սպնգ է, ինչ մատուցում ես ինքը հետ կլանված։ Հատկապես գովազդի օրենքներից մեկն էլ է դա։ Դու շատ եւ մի օր կտեսնես, որ ինքը կգնա եւ կգնի դա։ Եվ այդ նույն ռաբիսի տարբերակը, ասում են, վայ, ես ինչ երաժշտություն են լսում։ Այնուամենայնիվ մատուցում Եթե քան օպերա գնար եթերում, հաստատ մարդիկ սկսեին օպերանել սիրել։
Չէի ասում, որ օպերան մի քիչ ավելի դժվար Հայրենիք հեռուստաընկերությունը ժամանակին օգտագործեց այդ տարբերակը դասական երաժշտության։ Եվ պատկերացրեք, որ դիտողականության առումով միջին փուլում է գտնվում, ինչը հետաքրքիր է։ Գտնում եմ, որ մեր հանրային հեռուստաընկերությունը հեռուստաթատրոնն է պակասում, իմ կարծիքով։ Շուտով որտեղ այդ շատ կարևոր բան է, դաստիարակում ենք, այդպես մատակսերից, այսպես ոչ թե սերիալ, այլ հեռուստաթատրոն։ Կոնե մուլտիկ լինի մատակսերի համար, այդտեղ ես որոշակի բաներ փորձեմ անցնել։ Սրան ուշադրություն դարձրեք, երեխեք, կներեք ես բոլորին երեխեք եմ ասում, բայց շերջանքան մարդիկ, որ ինձնից ավակ են գուցե և հազակակի։ Եթե ԶԼՄ-ներն արդյունավետ չեն աշխատում, չեն կարող փոխել մարդկանց կարծիքը, կարծրատիպերը, կողմնորոշումները։ Համաձայն եք սրան։ ԶԼՄ-ներից մասա, ինչի Պարոն Պապյանը գանցան անգամ նշեց, քիրիական խմբեր կան, որոնք որ կողմնորոշված են, կոնկրետ այս պատը ենթադրենք սեր ունի է, դրանց վրա չարժի աշխատել։ Պետք է աշխատեցնենք քիրիական խմբի վրա, որ խումբը, որը որ չկողմնորոշված է կամ մարգինալ այդ ոտում է գտնվում, որին կարելի է ավելի շուտ կողմնորոշվել ու ավելի ճիշտ ռեսուրսներ ծախսել։ ՀՀՇ-ում շատ ընկերներ ունեմ, ու տարիներ առաջ իմ ընկերներից մեկը ինձ տեսավ, հիմա շատ լավ դիրքերում է գտնվում կուսակցության մակարդակում, վերակենդանացած կուսակցության մակարդակում։ Ինձ տեսավ, ասեց դու մոլորության մեջ ես։ Ես աշխատում էի նախագահի աշխատակազմում մամուլի քարտուղարի օգնականն էի և 3 տարի այդ գործառույթների իրականացնում, այսինքն մամուլի մոնիտորինգներ էինք անում, ասուլիսները նախագահի կազմակերպում, այսինքն այն բոլոր գործառույթները, որոնք կային, բավականին այսպես ծանր գործեր ու 3 տարվա մեջ բավականին մեծ փորձ ձեռք բերեցի։ Միանգամից հարցադրումներ, որ չլինեն փակեմ այդ խոսակցությունը ասելով, որ դուրս եմ եկել, որովհետև ցածրեր աշխատավարձ։ Եվ ես դրսում միջազգային կազմակերպություններում հիմա իմ համալսարանի դասախոսություններից դուրս նաև ոչ ֆորմալ կրթության մեթոդաբանության տրեյնինգներ անելով ավելի շատ եմ վաստակում, քան առավոտից գիշեր գտնվելով մի վայրում ու որոշակի նաև կանոններ է թելադրում այդ վայրում գտնվելը։ Բայց այն փորձը, որը ձեռք եմ բերել, ինքը բավականին մեծ փորձ էր ու ես չեմ ափսոսում այդ տարիների համար, ընդհակառակը դրա համար շատ ուրախ եմ։ Ու ինձ հանդիպում է մարդ, որը արդեն քաղաքական ասպարեզում հայտնի է ու առաջին բառը, որ ինձ ասում է, ուսանողական ընկեր է ինքը եղել։ Ասում դու մոլորության մեջ ես։ Առանց բարերի բանի։ Առանց բարերի բանի։ Երբ որ դու փորձում ես հասկանալ ոնց է ինքը ընտանիք կազմել, չի կազմել, տեսնում ես իրան եթերումի վերջը, բայց մարդկային առումով ես ուզում հասկանալ, ինքը քո այդ որևէ կոնտակտ չանի։ Եթե սենց մարդու հետ փորձեմ աշխատել, իհարկե կտապալու։ Այսինքն այն ինչ որ դուք ասում եք, պարոն Պապյանը ասում եք, շատ կարևոր է, որ ժամանակը ճիշտ օգտագործես աշխատելու առումով, ում հետ աշխատել, ինչպես աշխատել։ ԶԼՄ-ներից գաղափարները տարածում են դեպի կարծիքի լիդերներ, նրանց միջոցով դեպի ամբողջական լսարան։ Համաձայն եք ես մտքի հետ։ Բլոգ ոլորտն Հայաստանում զարգացած է ու օրինակ հենց Տիգրան Քոչարյան, Սամվել Մարտիրոսյան ցանկացած մամուլում տեղի հրապարակում իրենք անալիզի են ենթարկում։ Այդ ժամանակ ավելի հասարակայնանում է։ Ավելի հասարակայնում է, իրենք շատ հավաքողներ են ունենում այդ ու նաև թելադրում են այդ կարծիքը, դա միաժամանակ։ Այս վերջին դեպքերը։ Կարծիքի լիդերները կարող են տարբեր ոլորտներում լինել։ Ընտրությունների ընթացքում դուք կարող եք տեսնել հաճախ հիմա որ թաղային հեղինակություններ դու մի բերես ավելի դեմքերին ցավոք սրտի արդեն սոցիալիզացիան չկա, բայց դու կտեսնեիք որ Քարոզարշավի շրջանում լուրջ ձեռք բերում էր, եթե քո Քարոզարշավի մասնակցում էր
Սոս Սարգսյանը, որովհետև շատերի համար Ռուբեն Հաղվերդյանը Ռուբեն Հաղվերդյանը վերջին տարվա մեջ որոշակի առումով անկում նկատվեց, որովհետև ամեն տարի որ կուսակցությունը փոխվեց, ինքը հայտնվեց բայց ինքը լուրջ պարտիքի լիդեր է, երեխեք չմոռանանք սրա մասին, ինքը լուրջ պարտիքի լիդեր է, որովհետև սերունդ կա եւ մեր սերնդից շատերն են հենց իր երաժշտության տակ են մեծանում եւ ընկալում են այդ բառերը ենթագիտակցում։ Կամ Ջիվան Գասպարյանը հետաքրքիր ունեցավ, որը իսկապես ներգործեց։ Այո։ Բայց ինքը դրա վերաբերյալ նաև ուրիշ բան ասեց ես դաշնակ եմ, ուղղակի հիմա դաշնակցությանը երգ պետք չէ, ժառանգությանն էր պետք, ինձ էլ պետք էր տունը սպանեմ, իրանց համար երգեցի։ Բայց ես որոշակի առումով։ Բայց Չգիտեմ, մարդուսում ու հասարակության որոշակի շրջանի վրա ազդեցություն ես գործում, բայց ճիշտ որ $300 համար չգիտեմ այդպես բաներ։ Իհարկե դեռ Այսինքն շատ կարևորում է քո հանրակշռությունը, այսինքն ինչքանով դու կլինես, այդքան է Բժշկության մեջ կամ Զանգի ասելում եք ձեր մասին մարդ չպասում։ Դա էլ կա լրագրության մեջ շատ բաժ է։ Մյուս երկկողմանի հոսքը տեղեկատվության։ ԶԼՄ-ները ազդում են լսարանի վրա միջնորդ գործոնների օգնությամբ, որոնք կարող են քայքայել եւ փոխել տեսակետները, մոտեցումները, նպաստել լսարանի վերաբերմունքի փոփոխությանը։ Համաձայն եք սրա։ Որոնք են միջնորդ գործոնները։ Որոնք են միջնորդ գործոնները օրինակ։ Ով ինչպես հասկացա։ Ինչու մարդիկ են երևի։ Նույն ինքը ԶԼՄ-ները, այլ կազմակերպությունների կամ ասեն Էլ ինչ կարծիք։ Իրաց ներկայացուցիչները։ Կարող է սա քննարկներ, ասենք քարոշտությունն ինքն է կարող։ Միջնորդ գործոնները նաև կարող են կարծիքի լիդերները լինել։ Այլ կարծիքով լիդերը, որը Այսինքն բոլոր ով էստեղ կարող է միջնորդի դերում հանդեսվալ, նրանց միջոցով մենք փոխում ենք։ Գործողության արդյունքում էլ, որոշակի գործողության արդյունքում էլ մենք կարող ենք կարծիքի վերաբերմունքը փոխել։ Միջնորդ գործոնների վրա կարող փաստարկումներ են, դրանց թվիկ ասել։ Կարող եք, դրա համար ինքը դրված է ճակերտների մեջ, այստեղ յուրաքանչյուր ընկալումային ինչ որ ինքը այդ պահին անում է։ Ուսանողը աշխատում է որևէ վայրում, այսինքն ոնց կարող է ուղղավորությունը փոխել, ազդեցությունը փոխել։ Այս մտքի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, որ հանրությունը սովոր է հավատալ ոչ թե տեղեկատվությանը, այլ տեղեկատվության Սլակրիեմը դարձել է ված բրենդավորված ապրանք, բայց ամենավիտելիների մեջ է, եթե խոսում ենք։ Տեղեկատվությունը պատրաստելիս կարևորվում են հետևյալ հարցերը։ Իսկ պետք է մենք մեր առաջ հարցադրումներ ունենանք եւ փորձենք պատասխանել դրանց։ Ինչի համար, ում համար, ինչպես, երբ եւ որտեղ։ Երբ ասում ենք ինչի համար կամ ում համար, մենք պետք է ակնկալենք սպասվող արդյունքը որն է։ Ով է քո լսարանը, թիրախի մասին ենք խոսում, ում համար ենք նախատեսել այս տեղեկատվությունը, տեղեկատվության տարածման եղանակներն ու խողովակները որոնք են, եթե մենք որոշում ենք, որ սա հեռուստատեսությամբ պետք է տարածենք, հեռուստայի եթերում, ելույթներում, այսինքն հրապարակային ելույթներ պետք է ունենան, ուրեմն այդպես։ Եթե որոշել ենք համացանցում, օրինակ, առաջ մղման գործիքներ օգտագործելով տարածել, ուրեմն սա էլ այս խողովակ կարող է հանդիսանալ։ Ինչպես? Թենդեր, հապիշաներ։ Այո, վահանակներ ամեն ինչ այստեղ կարող է տեղ գտնել, բայց մենք խոսում ենք կոնկրետ հաղորդագրության մասին, որը տարածում Օրինակ այսօր հոդված եմ գտնում ցանկացած ինտերնետ կայքերում
նյութի տեսանկյունից հոդված երբ որ կարդում ես, հոդվածի որոշակի չափանիշներ պետք է, չէ՞, ամենատարական չափանիշները ում որտեղ ինչ հարցերի պետք է։ Այսինքն որ ես հոդված կարդում, օրինակ մի անգամ հոդված էի կարդում, գրված տեղի ունեցավ երաժշտական մրցանակաբաշխություն, տարվա լավագույն երգչուհին տվեցին, բայց ինքը գրված չի որտեղ են դա տվել, ով տվել, ինչպես տվել, ես չիմացա այդ ինֆորմացիան լիարժեք չէ։ Հաճախ կմարտա, ընդ որում պետք է ասեմ, որ լուրը ամենաբարդ ժանրն է։ Բոլորը ասում են, այս ինչ հեշտ է, բայց գործակալությունում աշխատող մարդկանց համար շատ բարդ է։ Եթե թերթում դու կարող ես գալ ու քո ձևակերպումներ անել, նկարագրական գործիքներն էլ օգտագործել, ապա լուրի համար շատ է կարևորում հակիրճ ներկայացնել այն ամբողջական տեղեկատվությունը, որը տեղի է ունեցել։ Եվ այստեղ նաև կարևորվում է lead կոչվածը, թե ինչպես դու ընթերցողին այն կբերես առաջնորդողից կանցնես արդեն նյութին։ Եվ այս ինչպես 5 րոպե։ Եվ տեղեկատվության տարածման, այսինքն տեղն ու ժամանակը, սա է հստակ պետք է հասկանանք եւ որոշենք։ Այստեղ հաղորդակցության հետ կապված կապն է, թե հաղորդակցությունը ինչ է իրենից ենթադրում, որովհետև էլ եմ ուզում նշել, որ PR-ի հիմքը հենց հաղորդակցությունն է։ Ով ինչի ասում, ինչ ալիքով կամ խողովակով այդ կանալ բառն օգտագործում այստեղ, ում ինչ արդյունքով։ Այսինքն այս տարածությունը, հաղորդակցությունը անցնում է։ Զանգվածային լրատվամիջոցի պահանջը։ Եթե դուք որևէ ոլորտում հանրային կապերի մասնագետ եք եւ պետք է տարածեք օրինակ տեղեկատվությունը կամ ձեր միջոցով ձեր հանձնարարությամբ պետք է տարածվի, պետք է մի քանի բաներ հաշվի առնեք, եթե լրագրողների հետ չեք աշխատել կամ լրագրող չեք եղել։ Ինչը որ ԶԼՄ-ի համար առաջինը կարևորվում է թարմությունը։ Հաճախ տեղեկատվությունը համեմատում են ձկան հետ։ Հա, երբ որ մի օր անցնում է, փշերը թողնում են։ Այս դեպքում նաև լուրը։ Եթե ժամանակ անցավ, ինքը արդեն դառնում է փին ինֆորմացիա եւ օգտագործելու համար անպետք է դառնում։ Սոցիալական կարևորությունը, հետաքրքրություն ընթերցողի կամ հեռուստադիտողի համար, մատչելիությունը, ստուգված փաստերը, այսինքն ձեր կողմից տրված տեղեկատվությունը չպետք է անճշտություններ ունենա, կարևորում են։ Եվ արձագանքները, օրինակ, եթե դուք հաղորդագրությունը տվեցիք, դուք ինչ տիպի արձագանքներ եք ուզում ստանալ, արդյոք դրանք կբերեն այն արձագանքները, որոնք ԶԼՄ-ն է ուզում տեսնել։ Հա, հաճախ ԶԼՄ-ն ընտրում է հրապարակել սա, թե չհրապարակել։ Օրինակ, եթե ինքը որոշակի Հայաստանում հիմա, եթե բամբասանքային որոշակի տար կա դրա մեջ, օրինակ մեր մոտ նախագահականի մոտ կանգնած աղբյուրները ասում են, սրա վրա մի անգամից ուշադրություն հրավիրեցին, հա, եւ դրա արձագանքները ինչ կլինի, որ լիքը մարդ դա կկարդա։ Բայց ինչքան փաստարկված լինի ձեր նյութը եւ ինչքան նպատակամղված լինի, այս դեպքում դուք էլի կունենաք այս արձագանքները։ Բայց օրինակ նման ձևակերպումների դեպքում ես չեմ շարունակում կարդալ կամ լուրը հաղորդողը խնդրեց չհրապարակել իր ինքնությունը։ Նման բաներից հետո ես փակում եմ։ Բայց հետո 5 օր հետո տեսնում ես, որ այդ ինֆորմացիան ճիշտ է։ Որովհետև դա պետք է տվյալ գերատեսչության, տվյալ մարդուն հասարակության այդ մասին ուղղակի ինֆորմացիա հաղորդելու մասամբ համարյա ինքը փչվում է։ Շատ հաճախ մենք երբ որ ինչ-որ բան ենք կազմակերպում, նաև սկսում ենք մեղադրել լրագրողներին, որ եկավ, այսպես արեց, այնպես արեց, վատ վերաբերվեց, չլսեց, թողեց գնալ եւ մեր վերաբերմունքը այդպեսին կարող է լինել։ Լրագրողը պարտավոր չէ, պետք է մենք հիշենք իբր մասնագետներ, որ ուշադիր լսեց ես։ Այսինքն դուք պետք է հետաքրքրություն ներկայացնեք, ուշադրությունը հրավիրեք, որ ինքը լսի։ Այնպես տիպելով չեք կարող։ Թեմային ծանոթ լինել։ Մարդուն այս վարկյանը զանգ են տվել, ասել են գնացեք այս ասուլիսը լուսաբանից։ Պարոն Պապյանը նոր ասեց, գալիս է 5 րոպե, նկարում է ու գնում է։ Ուրեմն սրա համար գործիքներ կա, որոնք կիրառում ենք։ Մամլո հաղորդագրությունը, որը քանի որ մեր ժամանակը շատ էսպես սուղ է, ես փորձեմ նաև անդրադառնալ այն ինչ որ հետո է գալու։ Մամլո հաղորդագրությունը ես միշտ տալիս եմ այնպիսին, ինչպիսին կուզենամ տպվել։
Եվ բոլոր ԶԼՄ-ները տպում են այնպես, ոնց որ ես եմ ուզում։ Այսինքն իրենք հավես չեն անում դրա վրա ժամանակ ծախսեն, ինչ-որ բան ավելացնեն։ Եթե կա նորմալ պատրաստված հաղորդագրություն, այս հաղորդագրությունը հասնում է իր արդյունքին։ Այնպես որ սա լավ գործիք է, փորձեք օգտագործել։ Բայց ջրային ծանոթ լինելը ինչքան ով ասենք եկել է հարցազրույցի։ Պարտավոր չի։ Չէ, հարցազրույցը ինքը ուրիշ բան է, ուրիշ ժանր է։ Հարցազրույցը 3 փուլ ունի՝ նախապատրաստական, բուն հարցազրույց, հետո արդեն հրապարակումից առաջ խմբագրում կամ մոնտաժում, այսինքն սա լրիվ ուրիշ գործընթաց է։ Բայց եթե դու ասուլիս ես հրավիրել, այստեղ նստած խոսում ես, մեկ եկավ նստեց ու արհամարական վեկացավ գնաց, ինչ պետք է անես։ Չես կարող իրան մի հատ ասես նստի կամ լսի կամ չգիտեմ չէ։ Ճշգրիտ փոխանցել ձեր միտքը։ Պարոն Պապյանը ասեց, ես մի քանի օր առաջ ասուլիս տվեցի, հետո թերթում կարդացի լրիվ ուրիշ միտք։ Կապ չուներ իմ ասածի հետ։ Երբ որ զանգ ես տալիս լրատվամիջոցին ասում ես, որ այստեղ սփռտել եք, ինչ-որ բան սպառվել եք, ինքը ասում է, բայց դուք ոնց ասել եք, ես ձայնագրել եմ։ Ասում եմ, լավ, բայց այս վերջին անգամ շատ կարևոր էր, որ մեդիա կենտրոնը միանգամից ուղիղ եթեր էր հեռարձակում ասուլիսը եւ հետո դրեց YouTube-ում, այսինքն հստակ այն մարդը, որը լսում է դա, գիտի որտեղ սխալ է դրված, այդ ոչ մի ապացուցելու բան չունես։ Վերաշարադրել ձեր տեքստը, ոնց ասել եք, ինչ բառ օգտագործել եք, ինքը կարող է գրի։ Ուրեմն մենք պետք է շատ հավասարակշռված լինենք այս դեպքում եւ չօգտագործել որոշակի բառեր։ Օրինակ ընտրական, Ես չեմ ուղղակի հասկանում, եթե լրագրողը պարտավոր չի ճշգրիտ փոխանցել ձեր միտքը։ Ուրեմն խոսում ենք հանրային կապերի մասնագետի տեսանկյունից։ Եթե մենք հետաքրքիր ներկայացնենք տեղեկատվությունը, լուրը, հաղորդագրությունը, նա ուշադիր կլսի։ Մենք սա հակառակ տեսանկյունից ենք գալիս, որ դուք հասկանաք ինչը պարտավոր չի անել եւ ինչ դուք պետք է անեք։ Հա, այդ տեսանկյունից փորձեք իրան նայել։ Պետք է այնպես ասես, որ ուշադիր լսի, պետք է հնարավորինս մատչելի ասոր թեման։ Թեմային որ ծանոթ լինի, ուրեմն մենք ունենում ենք մեզ հետ եւ նյութեր, եւ պրեսկիտ կարող ենք պատրաստել, որի մեջ տարբեր նյութեր կարող ենք գտնել մեր ընկերության, մեր կազմակերպության ղեկավարի կամ հարցազրույցներ, այսինքն ամեն ինչ կարող է լինել։ Վերաշարադրել ձեր տեքստը, սիրել ձեր կազմակերպությունը եւ գնահատել ձեր գործը։ Սուբյեկտիվ մոտեցում։ Ինչպես? Սուբյեկտիվ մոտեցում Եթե այո, իսկապես արեց ծավալ լրագրող է, երկկողմանի տեղեկատվությունը պետք է փորձի մատուցել եւ ոչ թե միակողմանի։ Մենք ժամանակային առումով այսինքն կարող ենք այն թեմայի շուրջ ինչ որ խոսում ենք ասուլիսին, մեր ուզած ձևով համառոտ ուղարկենք պրես ռելիսի ժամանակ, որ կայքերը էլ արդեն տեից դնեն միանգամից։ Ուրեմն իմ փորձը ուղղակի ասեմ, որ նայից օգնի որոշակի առումով, ինչ է, ես 2 օր առաջ տարածում եմ տեղեկատվությունը, որ այս ինչ օր այս ինչ տեղը ընդամենը անոնսը, որ տեղի կունենա նման բան։ 2 օր առաջ արդեն տարածում եմ տեղեկատվությունը։ Այդ նույն օրը զանգ է տալիս մասնագետը եւ ճշտում է արդյոք որ լրատվամիջոցը հատկապես հեռուստաընկերությունները ներկա կգտնվեն, որովհետև իրենք առավոտյան արդեն պիտի մինուտկային անում եւ հստակ գիտեն, ով որտեղ կգնա հանձնարարությունները ունեն։ Երրորդ քայլը հաղորդագրությունը տպված է լինում եւ ասուլիսի ընթացքում ով եկավ, այդ հաղորդագրությունը վերցնում է, գրանցվում է, սա արդեն գիտեք մամուլի ասուլիսի կազմակերպման կարգը։ Մյուս ամենակարևոր բանը, որ միանգամից ասուլիսից հետո տարածում ենք մեր տեղեկատվությունը, որովհետև շատ լրատվամիջոցներ կարող են ներկա չգտնվել, բայց եթե իրենց տաս արդեն պատրաստի աշխատանք, իրանք պատրաստ են դա հրապարակել, հատկապես համացանցային մամուլին է վերաբերում։ Եթե դուք այդ պահին արագ հասցնում եք նաև նկարներ անել, այս արագությունը շատ կարևոր է, որովհետև ովքեր ասուլիսին մասնակցել են, նրանք կարող են գնալ էքսկլյուզիվ ինչ-որ բան անել։ Բայց եթե այս մեկը քո հաղորդագրությունը դնի արագ եւ նկարը, ուրեմն ինքը ավելի շատ է ժամանակ շահում, որովհետեւ մարդը, որը նյութ է գրում, ինքը մի քիչ երկար կաշխատի այդ նյութի վրա։ Հասկանում եք իրեն շահագրգռվածությունը, որը կլինի։ Ուրեմն պետք է շատ օպերատիվ աշխատել այս առումով եւ
Ինչքանով է ճիշտ ասուլիսից ուշոնալ ու հոդված գրելը, որովհետև կարող է ուշ միանալ, այն սկզբի բանը ինչ-որ մարդը ասել է, ու ինքը պիսատ է Ճիշտ եք ասում, պատճառահետևանքային շատ բան կա, օրինակ լրագրողը կարող է օրվա մեջ 5 նյութ պատրաստի, որը անընդունելի է ինձ համար նորեկ առումով, որովհետև մարդը կարող է 2 ամենաշատը նյութ պատրաստել և այդ ոլորտի մասնագետ լինելով հանդեպս կարող է, բայց երբ որ իրան ասում են 5 նյութ պատրաստի, ինքը պարզ է, որ ամեն տեղից ինձ կիսատ պրատ ինֆորմացիա պետք է բերի և հաղորդի։ Լրատվության համար շատ կարևոր բան է նկատել, կենտրոն հեռուստատեսության եթերում թեմատիկ զարգացում կա, դուք կտեսնեք, որ հավելվածներ ունի օրինակ կենտրոն հեռուստատեսությունը լրատվական թողարկումների, ագրոլուրը, տեխնոգենը, ինչ ունի, էկոլոգիկա, այսինքն արդեն ոլորտային զարգացում անում, երկիր մեդիան էլ է փորձում տենց անել, օրինակ մանկական հյուրեր ունի, դե Արմյուզը լրատվականն է, ինքը պետք է այդպիսին լինի, իր ամոթ դա անցալելի է, բայց մյուս դեպքերում արդեն հետաքրքիր նախադեպ է, որը կարևորվում է, այս դեպքում մասնագիտանում են ժուրնալիստները նայել։ Ես ցավում եմ, որ շատ բան այսպես չհասցրեցի, լավ կլիներ, որ նաև գործնական աշխատանք, այսինքն երբ որ խոսում ենք նույն հաղորդագրության մասին, ինչ-որ բաների մասին, նաև ինքներդ անեք, բայց պարոն Պապյանին նաև կխնդրեի, որ եթե նման բաներ եք նաև կազմակերպում, փոքրիկ խմբեր լինեն, որ իրանց հետ հեշտ լինի նաև կոնտակտային առումով, ասենց ստացվում է լեսարանային աշխատանք, բայց կարող ենք իրանց կիսել ու հետաքրքիր գործնական մանանել։ Դե դա նկատի կունենանք, մենք գարուն է որոշակի ծրագրեր պիտի անենք, այն ժամանակ դա նկատի կունենանք։ Հետաքրքիր կլինի, բայց այս էլ կարծում եմ, որ այսինքն որոշակի առումով ես նաև դեմքերին ես սիրում եմ լեսարանին հետևել ու յուրաքանչյուրի դեմքն էլ ինձ համար շատ կարևորվում է այս դեպքում, ես դեզանից մեծ հաճույք ստացա։ Այստեղ բոլորը բնականաբար կամավորներ են, այսինքն մարդիկ եկել են եւ այս ժամին այստեղ են, ման հետաքրքիր ասել պարտադրված չէ, այնպես որ եւ կարծում եմ, որ իսկապես հետաքրքիր են բոլորի տանը։